Ապրիլյան քառօրյա պատերազմում հերոսաբար զոհված կապիտան Արմենակ Ուրֆանյանը բնակվել է Երևանի Նորարեր 44 փողոցում։ Կրտսեր սերժանտ Ռոբերտ Աբաջյանն էլ ծնվել և մեծացել է Երևանի Արաբկիր համայնքի Արաբկիր փողոցում։ Հերոս զինծառայողների հարևանները հանդես են եկել խնդրանք պահանջով՝ իրենց փողոցները անվանակոչել հերոսներ Արմենակ Ուրֆանյանի և Ռոբերտ Աբաջյանի անուններով։ Նորարեր 44 փողոցի բնակիչները միաբերան կրկնում են՝ ապրիլյան քառօրյա պատերազմից հետո իրենք ցանկանում են բնակվել Արմենակ Ուրֆանյանի անունը կրող փողոցում։ Ինքը շատ քաջ էր, որ մեզ համար ինքը զոհվեց հանուն մեր կյանքը պահելու ու մեր ինքը շատ արի ու առյուծի պես սիրտ ուներ, որ թուրքի դեմ գնաց ու մեր համար զոհվեց։ Դրա համար էլ ուզում եմ, որ Արմենակ Ուրֆանյանի անունով և ազգանունով լինի այս փողոցի անունը։ Մենք բոլորս էլ իրեն շատ ենք հարգել, շատ ենք սիրել։ Հիմա նույնպես ավելի ու ավելի ենք շատ հարգում, շատ սիրում։ Արմենակ Ուրֆանյանի համար բոլորը պետք է պատրաստ լինեն ամեն հարցում, ամեն ինչով։ Մենք բոլորս էլ համաձայն կլինենք մեծ սիրով, շատ ուրախ ենք նման բան իմանալու համար և շատ կուզենանք, որ բոլորն էլ, ամեն մեկն էլ կցանկանան իրենց փողոցներում իրենց Արմենակ Ուրֆանյանի անունով լինի։ Ավելի լավ չի հերոսի անունով լինի։ Հիմա որ մենք մեր տանը հանգիստ ապրում ենք, քնում ենք մեր երեխեքի հետ, Արմենի նմաններն են մեզ պաշտպանում։ Արաբկիր 45 փողոցի բնակիչներն էլ վստահ են՝ իրենց փողոցը Ռոբերտի անունով կոչելը նվազագույնն է, որ պետք է արվի հերոսի խիզախության դիմաց։ Ոչ թե փողոցը, այլ պողոտան իր անունով, որովհետև իր ջահել կյանքը տվեց մեզ։ Աստված իր հոգին լուսավորի։ Ինչ ասեմ, ջահել էր, ցավալի էր, բայց դե սուրբ նահատակ հանուն հայրենիքի զոհավ։ Ոչ թե կողմ եմ, այլ սրտով բոլորս ցանկանում ենք, եթե հնարավորություն կա, անպայման վերակոչել մեր Ռոբերտի անունով։ Ինչ կա մեզանից կախված, մենք կարող ենք անել, օգնել, եթե այդպիսի հնարավորություն կա, անպայման վերակոչվի, մեր այդ հերոսի անունով թող կոչվի էլի։ Ուզում ենք, որ Ազատության պողոտան անվանափոխվի Ռոբերտ Աբաջյանի անունով, այդ ինձ թվում է մեր կողմից ամենափոքր, չգիտեմ, շնորհակալությունը կլինի իրան։ Շատ եմ ցանկանում, մեծ հաճույքով եմ ցանկանում, որ փողոցը կոչվի ոչ թե 45 փողոց, այլ Ռոբերտի անունով, որ ամեն րոպե իր անունը մենք տանք, չգիտեմ ինչ ասեմ։ Երևանի ավագանու «Բարև Երևան» խմբակցության անդամ Անահիտ Բախշյանը, լսելով հարևանների խնդրանքներն, այսօր դիմել է քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Ամեն անգամ նոր հանձնարարական են տրվում քաղաքապետի կողմից, և ես սպասում էի, որ նման հանձնարարական կլինի։ Տեսա չեղավ, մեր բնակիչների, Ռոբերտի ծնողների և իր փողոցի ժողովրդի, ինչպես նաև Ուրֆանյանի Նորարիշ փողոցի բնակիչների կամքը բարձրաձայնեցի։ Անահիտ Բախշյանը հույս ունի, որ առաջարկը հավանության կարժանանա և առաջիկա ավագանու նիստին հարցն անպայման կդրվի քվեարկության, և բոլորը կողմ կլինեն, որ նշված փողոցները կրեն հերոսների անունները։ Սոսե Բաղդասարյան, Սևակ Սողոմոնյան, Առաջին լրատվական։